Երևանի կենտրոնում բացվել է Էմարատ միջազգային բրենդի առաջին լցակայանը, որով Հայաստան է գալիս ոչ միայն միջազգային չափանիշներին համապատասխան վառելիք, այլև սպասարկման նոր մշակույթ։ Սա Էմարատ բրենդի առաջին լցակայանն է Հայաստանում, որը հիմնված է տարածաշրջանային շուկաներում ընկերության գործառնական հարուստ փորձի և հաջողված բիզնես մոդելի վրա։ Այն նաև ամրապնդում է կայուն գործընկերային հարաբերություններ կառուցելու և տարածաշրջանային ու միջազգային շուկաներում ներկայություն ընդլայնելու Էմարատի կարողությունը։ Կայանի բացումը նախորդ տարի Էմարատի և հայաստանյան առաջատար ընկերություններից մեկի՝ Սիլ Կապիտալի կազմում ընդգրկված Մեգա Թրեյդի միջև ստորագրված ռազմավարական գործընկերության համաձայնագրի գործնական արդյունքն է։ Սա մեծ ճանապարհի սկիզբ է։ Լցակայաններ լինելու են ոչ միայն Երևանում, այլ նաև մարզերում, մոտ 50%-ը լինելու է մարզերում։ Էմարատ ընկերության կողմից տրամադրվող բարձր որակի ապրանքների և ծառայությունների տարածումը Հայաստանում, դա մեր ռազմավարությունն է, որպեսզի մեր քաղաքացիները և Երևանում և մարզերում նույնպես կարողանան օգտվել բարձր որակի ծառայություններից, որոնք ձևավորվել և մատուցվում են Արաբական Էմիրությունների առաջատար ընկերություններից մեկում՝ Էմարատ Պետրոլիումում։ Նախագիծը հիմնված է ճկուն և ընդլայնվող գործառնական մոդելի վրա, որը նպատակաուղղված է ինչպես կայուն աճի և արդյունավետության ապահովմանը, այնպես էլ Հայաստանի վառելիքաէներգետիկ ոլորտում որակական չափանիշների բարձրացմանը։ Միջոցառմանը ներկա է եղել Հայաստանում Արաբական Միացյալ Էմիրությունների արտակարգ և լիազոր դեսպան դոկտոր Նարիման Ալ Մուլան։ Վերջինիս խոսքով՝ երկու երկրների միջև կնքված տնտեսական համաձայնագրերը նպաստավոր միջավայր են ստեղծում Արաբական Միացյալ Էմիրությունների ընկերությունների աճի համար, ամրապնդելով փոխադարձ ներդրումները և հնարավորություն տալով էներգետիկ ոլորտում էմիրության փորձը ներդնել միջազգային շուկաներում, ինչը լիովին համահունչ է Արաբական Միացյալ Էմիրությունների տնտեսական զարգացման նպատակներին և նպաստում է երկու երկրների միջև տնտեսական հարաբերությունների խորացմանը։ Էմարատի գլխավոր տնօրեն Բուրհան Ալ Հաշեմիի խոսքով՝ Երևանում ընկերության առաջին լիցքավորման և սպասարկման կայանի բացումը նոր ռազմավարական հանգրվան է Էմարատի միջազգային ընդլայնման ճանապարհին և վկայում է արաբական բիզնես մոդելի հաջողության մասին, որը հիմնված է երկարաժամկետ գործընկերության և հեռանկարային շուկաներում էմիրության փորձի տեղայնացման վրա։ Կարծում եմ, սա մեզ համար հիանալի հնարավորություն է մեր բիզնեսը Հայաստանում զարգացնելու համար։ Կարևոր ուղղությունը, որի վրա կենտրոնացած ենք հիմա, Հայաստանն է, և խոսքը միայն բենզալցակայանների մասին չէ։ Հայաստանում կարող ենք զարգացնել նաև այլ բիզնես ուղղություններ, ահա թե ինչու մենք որոշեցինք գալ Հայաստան։ Մեր հիմնական ակնկալիքն այն է, որ ընդլայնենք կայանների թիվը Հայաստանում։ Հայաստանը նույնպես զարգացող շուկա է, և մենք կարծում ենք, որ Սիլ Կապիտալի հետ գործընկերության շնորհիվ կարող ենք զգալիորեն ընդլայնվել։ Մենք ակնկալում ենք ավելի մեծ թվով կայաններ ունենալ հայկական շուկայում։ I think we can grow this business much bigger. We're expecting to have a bigger numbers of station in the Armenia. Սիլ Կապիտալի խորհրդի նախագահ և Մեգաթրեյդի բաժնետեր Էդուարդ Սուքիասյանն ընդգծել է, որ Էմարատ Պետրոլիում Քեմփենիի ընտրությունը որպես ռազմավարական գործընկեր փաստում է ընկերության հարուստ փորձը սպասարկման կայանների կառավարման ոլորտում միջազգային բարձրագույն ստանդարտներին համապատասխան։ Նա վստահեցրել է, որ այս գործընկերությունը կնպաստի Հայաստանի էներգետիկ ոլորտում նոր նշաձողի սահմանմանը և սպառողներին կապահովի համալիր ծառայություններով, որոնց հիմքում որակը, արդյունավետությունն ու նորարարությունն են։ Ընկերության մուտքը հայաստանյան շուկա տեղի է ունենում Արաբական Միացյալ Էմիրությունների և Հայաստանի միջև աճող տնտեսական դինամիկայի համատեքստում, երբ ոչ նավթային երկկողմ առևտուրը վերջին տարիներին հասել է ռեկորդային ցուցանիշների։ Այն նոր հնարավորություններ է ստեղծում Արաբական Միացյալ Էմիրությունների ընկերությունների համար հեռանկարային միջազգային շուկաներում, միաժամանակ աջակցելով Էմիրությունների տնտեսական դիվերսիֆիկացման նպատակներին և ամրապնդելով նրա համաշխարհային ներդրումային ներկայությունը։ Անահիտ Սվարյան, Սամվել Գալստյան, Ռադիոլուր։